Also die sollen gerade am Abend nach ihrer Ziege, am Abend nach einem Eichel, Chinesis, Mekin, Oma, und alle durchschicken. Gerade zum anderen Bolon, ein Jana, zum Kannibal, der ihr Kehr schaut, man kann an die Pokéer, Satan, Temeterin, ihr Tepokserin. Jerke im Messir, Antal, Ben, Mian, Zisch, Pokseria, Schar, Hamet, Zir, Mian, Zisch, Inzen, Gerda, Zisch. Ihr Kassan, Kissan, Ota, Zisch. Lochtun, Lochtun, ich spüre es. Schaut, Lauf, bist du? Lauf. Du kriegst ja eine Karte, was zum Janaschwitzir, Bolari, Kommit, ja, Silvetzir. Ich nicht gar nicht. Bist du mal angekehrt zu tun, ne? Sehre, vorher hat er das Schatten zu tun, weil ich Arachin mir heiß bin. Pokrik Nedin, Pochagard Sehre. Ja, die Schnassad Bolo Nassumen, wo ich Jesuna mir als Kat, weil ես դեռքն չեմ հասկանում, նույնիսկ իմ շարժումների մեջ, երբ որ ես երկում եմ, ունեմ այցեքարտ, ունեմ մի շարժում, որը ընդհատ կրկնում եմ, բայց ես մինչև հիմա կայլասել այդքան գլխի չեմ ունկել դեմորների շարժումը։ Ո՞վ է քեզ օգնում առաջ շարժվել ճիշտ ճանապարհով։ Դե, առաջին հերթին տատիկս, իմ ընտանիքը, իմ ընտանիքի անդամները, իմ երաժշտական պրոդյուսերը, Էդգար Ալեքսանյանը, Եվ իմ թիմը, այսպես ասեմ, մեծ առաջնահերթ տատիկս։ Իսկ ես որն է ամենամեծ քայլը, որ դու կատարել ես մինչ օրս։ Դե Նորալիք մանկական միջազգային մրցույթը, երբ որ ես 2011 թվականին մասնակցեցի, ներկայացրեցի Հայաստանը, դա ինձ համար ամենամեծ ձեռքբերումն է եղել, որովհետև շատ եմ կրկնել և կկրկնեմ, որ իմ երազանքները, դա կայլասել իմ երազանքներից մեկն է եղել և կայլասել Նորալիք մրցույթին մասնակցելով բացվեցին իմ մյուս երազանքների դռները։ Նորալիք մրցույթում ես ստացա մրցանակ, հատուկ մրցանակ լինել Իտալիայում մասնակցել մեծ փառատոնի, մեծ շոուի, որպես հյուր ներկայացրեցի և Հայաստանի և Նորալիք մրցույթը ձվաշնորհականություն եմ։ Դե ինչպես նաև, որ ամեն տարի հրավիրվում եմ որպես հյուր, երգում եմ Ռուս Աստղեից որևէ մեկի հետ, երգել եմ Դոմինիկ Ջոկերի հետ, Լեոնիդա Կուցինի հետ, Ամարա Գվարցետելի հետ, այս տարի երգեցի Նիկոլայ Բասկովի հետ, և ինչպես նաև մասնակցում եմ նաև Ամանուրյան նկարահանումներին, դեկտեմբերին մեկնում եմ Մոսկվա, և նրանց բոլոր կազմակերպված պրոյեկտներին կայլասել լինում եմ, ինչպես նաև, քանի որ արդեն համարվում եմ որպես Նորալիք մրցույթի մասնակից, նաև Գրգուրտոյ Ակադեմիայի սան, մեկնում եմ դասընթացների, վարպետության դասերի, Բուլղարիա, ինձ համար երևի ամենամեծ ձեռքբերումը դա է։ Ինչպես եղավ, որ դու այդքան փոքրիկ լինելով ունեցել մենահամերգ։ Քանի որ ասացի Իտալիայում մեկնել 2012 թվականին, մեզ սկզբում առաջարկ եկավ Գյումրիից, որպեսզի ես ունենամ մենահամերգ, առաջին մենահամերգ են Գյումրիում։ Ճիշտ է, մի փոքր վախ կար, որովհետև նախ առաջին մենահամերգս էր, ճիշտ է, շատ ուրախ էի, շատ ոգևորված էի, բայց վախի իհարկե կար և հուզմունքը։ Երբ որ ես վերադարձա Իտալիայից, մեզ մի անգամից տեղեկացրեցին, որ տոմսերն արդեն բոլորը վաճառվել են։ Եվ հունվարի 19-ին, 2013 թվականին կայացավ իմ առաջին մենահամերգը Գյումրիում։ Նույնիսկ չեմ վախենում ասելուց, որ լեպլեցում դահլիճում, ճիշտ է ցուրտ էր, բայց մարդկանց ջերմությունը, նրանց բոլորի ծափահարությունները կայլասել ջերմացրեցին դահլիճը։ Եվ միաժամանակ ստացան նաև մեկ ուրիշ առաջարկ, ելի մենահամերգի, բայց Միացյալ Նահանգներում։ Եվ փետրվարի 24-ին մեկն է կայացավ Միացյալ Նահանգների առաջին մենահամերգը Ալեքս թատրոնում։ Դե իհարկե հետո արդեն Երևանի մենահամերգը, որը կարելի էր ասել նաև եւ ինտելիգենտ տոնը նշեցինք, եւ ունեցայ Երևանյան առաջին մենահամերգը հունիսի 14-ին։ Իսկ հետո էլի ունեցա մենահամերգ Միացյալ Նահանգներում, բայց այս անգամ արդեն Փասադենասինիկ համերգասրահում, հետո Վանաձորում, Էստոնիայում, բայց երգից է ինչ ով ես սիրում զուզ բաղվեր, ինչ հոբիներ ունես։ Դե
Երկել է առաջնահերթ, այսպես ասեմ։ Նույնիսկ երկել է ինձ համար ամեն ինչ է, եւ հոբի է, եւ գործ է, այսպես ասեմ։ Ես երկել շատ եմ սիրում եւ նույնիսկ առանց բեմի, առանց երաժշտության ես իմ կյանքը ուղղակի չեմ պատկերացնում։ Նույնիսկ հետագայում ինչ մասնագիտություն եմ դրա առաջնահերթ երկել լինելու։ Դե պարել, գիրք կարդալ, շատ զբաղմունքներ եւ հոբիներ ունեմ։ Ամառային արձակուրդներին թենիս եմ սիրում խաղալ, մեծ թենիս։ Իսկ դու սիրած կենդանի ունես։ Այո, իհարկե ունեմ։ Ունեմ նաեւ ընտանի կենդանի, շուն։ Կենդանիներ շատ եմ սիրում, սիրում եմ նապաստակներ շատ, քանի որ ինքս նապաստակի դարձել եմ։ Շատ եմ սիրում շներ, որովհետև նրանք շատ հավատարիմ են, եւ գիտեմ, որ շներից ավելի հավատարիմ են նաեւ ձիերը։ Ձիերը եմ շատ-շատ սիրում։ Դե որ ձիերը սիրում, ես քեզ առաջարկում եմ, որ մենք զբաղվենք ձիավարությամբ։ Ես ընդունում եմ քո առաջարկը, ես պատասխանեմ։ Եվ ավազանում եմ։